Merva, Buki, Sarna, Manikin, մեր փոստի ճամփան դժվար է երկար, բայցով սեր ունի ինձպես ծանրոցի, փոստի ճամփան կարճ է սիրելի, այ սիրելներս, ահա արդեն աչքիցս ջուր կտած, այնքան ցուրտ է, գնում եմ փոստ ծանրոցը ուղարկելու. Ինչպես եք, բարևս էլ մոռացա ասեմ, բարի լույս, ժողովը ճան, աշխարի բոլոր ծայրերում գտնվող բոլորի, ձեզ մոտ ինչ եղանակ է, մի հատ ասեք, մենակ թե չասեք, շոք է Աֆրիկայից կամ ենթադրենք Բալից, դրողներ չունենամ շատ տակ երկրներից ու ասեք, մեզ մոտ շոք է, մենք պլյաժում ենք, ես կխելագարվեմ, ատում եմ ես ցուրտը, չեմ սիրում, շատ տաք եմ սիրում, ինչ ասեմ, Վեշս այսպես ցույց չտվեցի, անակնկալ եմ ուզում անել, դե հոլովակս նայում ենք կտեսնեն էլի, անակնկալս կպճանար, մի խոսքով սիրելիները հենց ես պահին գնում եմ առավոտ է, տասը անց է ու ես քանցուրտ է, արևոտ է, կտականա, բայց հետո կշպվենք, կխոսանք, հիմա շշշշտ գնամ սիրելիներս, Հուսով եմ բոլորդ լավ եք, լավ եղեք, մնացեք ինձ հետ, առայժմ սկսում ենք նոր վլոգ, երկու շաբթի է, աշխատանքային նոր շաբաթ և նոր օր, առայժմ, փաստոր եմ բախտս չբերեց, այդ մոտիկ պոշտան փակես, այդ շինարությունը, որ գնում է դրա դիմացի պոշտան է, երևի դրա պատճառով են երկու շենքը, որ փրվել էին, ձեզ ասել եմ, հիմա այս մոտիկ տարածքներում էլի պոշտա կա, գնամ ընդեղ տեսնեմ կստացվի, Եվ որ ասմա գործը շուտ վեր կենալը չի, մի իմներ, դե գնաց մի լավ ժողորջան։ Հերապարակի շատրվաններն են, շատրվանները պակել են, տակի ջուրն էլ արդեն սարելա, տեսնում եք չէ ինչ քան ցուրտա։ Ահա որ է ժողորջան, մեկի ստասինք պակասա հենց նոր դուրս է մեկել հոստից, լիքը մար, դուրը բաց, դե փոքր էր ես բաժանմունքը, փաստորեն շատ փոքր էր, այն հին բաժանմունքից մի աղջիկ տեսա, նա օգնեց, որպեսզի հեշտ լինի գործը, ավտոմատ սարքերը դրած, պետք է դրանցով արագարակ դնես, կոլիտ կշռես ու այդ տվյալները լրացնես, մի խոսքով, խնդրել եմ իրան, ինքը շուշուտ արելա, այնտեղ նյուանսներ կան էլի, մի բան սխալ ես անում, մի խոսքով համել հավես չկար, այն մեկը չարեց, այդ աղջիկը ծանոթ էր այն հին պոչտից էլի, ասեցի գնում եմ, ուրիշ տեղ եմ գրում, ասում ինչի ասի, որովհետև չեմ կարում ես մեքենայով անեմ, ծմարի ես քեզ կօգնեմ, այն էլ օգնեց, վերջի պահին գնաց, լռվեց, մնաց, նորից եկավ, սկզբից սկսեց, մի խոսքով շատ ջանջալ տևեց, տեսնենք հələ երկրորդ կանցնի, իբր հանգիստ էի, ասում էի լավ, դա իրեք բորշե եփել, կպտտվեմ խանութներով շատ, բայց ես քանուշ դուրս եկա, ժամը մեկն է, միջև հասնեմ տուն, մի քիչ հանգստանամ, ճաշի ժամ է, արդեն կարեն նեկած կլիհած դնեմ ու կվազեմ գործի էլի, այսպես հիմի ես եմ մոտ մի հատ խանութ կա, գնամ էլ էտեղ մտնեմ, ամեն դեպքում ուշանակեմ, ոտերը սարավ ստեղ, լավ ցուրտ էր, բաց դռնով, ողոք եմ էլ մի քիչ, դե լավ գնացի, էլ շատ չկանգնեմ, համասպում ցուրտը համել ես ծրտին կանգնում եմ, դե լավ, Մեր տարածքում նախկինում սալամանդր և ես տամարիսը կային, իհարկե սալամանդրը փակվել է, հիմա մնացել է ես տամարիսը մարկը, ես հիմնականում օգտվում եմ սալամանդր ու տամարիս, տամարիսից կոշիկներ եմ հակնում հատկապես, շատ փափուկ են զարմանալի, իհարկե կիսաչտկավոր կոշիկներ էլ ունեմ, հիմա մտա նայեմ, տեսնեմ ես տամարիսում ինչ մոդելներ են, ինչ նորություններ են, ժամանակ չկա այդքան, որ ուզածս մոդելը փորձեմ, բայց մի հատ այստեղ աչքի տակով եմ անցկացնում ու հետո արդեն նորից կորոշեմ, կա վիոլիլում, հին լիլում, էլի կոշիկի խանութներ, այնտեղ էլ կնայեմ ընդհանուր ու արդեն կգամ մի եզրակացության, բայց հաստատ արդեն գիտեմ, շատ հաստակերով չլինի, ցեպով լինի անպայման, ու մի փոքր էլ երկար, շատ կարճ չլինի, հա, մոտավորապես այս տիպի չտքերով, չգիտեմ, մի գուցե այդ մոդելը հավանում եմ, նմանատիպ եմ ասում,
Բայց հագնեմ, այդպես հարմար չլինի։ Ամեն դեպքում արդեն որոշել եմ հաստատ, թե ինչ եմ գնելու, իսկ դա գործի կեսն է, այնպես չէ։ Ժողովուրդ ջան, ես էլ իմ կարմիր բորշը, տեսեք ինչ կարմիր բորշ եմ եփել, դե ասեմ, իհարկե շատ համեղ է։ Հիմա դրել եմ գազին տաքանա ու մենք ճաշենք։ Ողջույն սիրելի հետևորդներ, ինչպես եք, լավ եք, հուսով եմ բոլորդ լավ եք, կամ եթե վատ եք, սովորական ժամանակավոր եք անցնի, ինչպես ինձ մոտ, վերջերս այդքան էլ լավ չեմ ինձ զգում, բայց հուսով եմ կանցնի։ Այսօր արդեն օրը 3-7 է, արթնացել եմ, սուրճս խմել եմ իհարկե, ու լիքը շատ գործեր եմ նախատեսել։ Հիմա կասեք, ես ինչ ես դրել քո մոտ, այնտեղ մի ուրիշ արկղ է, հիմա կբացեմ, ցույց կտամ ձեզ, թե ինչեր եմ նախաձեռնել այսօր, ու էլի բաղնիքում այդպես իմ տուփերը պետք է բոլորը դասավորեմ։ Անկեղծ ասած, որ շատ գործ եմ չէ ունենում անելու, այսպես սկզբում չգիտեմ որտեղից սկսեմ, չեմ էլ ուզում սկսել, նստում եմ, այսպես խորհում եմ, մտածում եմ, ինչ անեմ, մինչև ոգևորվում եմ ու միանգամից սկսում եմ։ Հիմա հենց այդ պահն է, մինչև այդ մտածելու պահը որոշեցի ձեզ հետ զրուցել։ Ակցիոնի գնումներից խոսել, քանի որ աղջիկներից մեկնաբանել էին, որ գոհ չեն այդ խանութի ապրանքա նիշերին, թե ինչ են, չգիտեմ էլ որտեղի արտադրություն են անկեղծ ասած, բայց ես էլ ավելացնեմ, որ ես ինքս շատ դժգոհ եմ։ Հիշում եք, ինչքան տեսքից լավ, այսպես մայջկա էր, թե կուսամարվա կամ ինչ-որ ձմեռները տակից հագնելու, չգիտեմ որ ինչպես է գերադասում, ուրեմն անտանելի հոտ է գալիս, դե իհարկե կարող է լվանալ, լվանալուց հետո անցնի մի գուցե, այդ մասին այդքան չասեմ, ուշադրությունս դրա վրա չսևեռեմ, ես ձեզ ասեմ միայն, այս կանթերի պլեճաների մասը շատ թույլ է, անչափ, կարծես օգտագործած լինի, ձիգ չի, այս այն բացարձակ դուր չեկավ, ափսոս, մոդելը լավն էր անկեղծ ասած, ձևը դուրս եկավ, բայց սա արդեն կդնենք մի կողմ կամ մի գուցե դեննենք, մի խոսքով, շատ վատն էր, սա մի կողմ, շատ վատն էր նաև այս զարթուցիչ ժամացույցը, ֆունկցիաներով էր իբրե, ոչ մի ֆունկցիան չէր աշխատում, լիցքավորում էր հեռախոսը, միայն դա էր անում, ջերմաստիճանը ջերմ բարձրանում, ընդ է չգիտեմ ինչ էր կար, մի խոսքով դա էլ դրեցինք մի կողմ, խաղալիքները շատ լավն էին, այդ երկու խաղալիքը սիրուն էին ու այսպես այդքան չջարդվող տեսակի խաղալիքեր, դրանք իհարկե սիրով կօգտագործեմ։ Սա ակցիոնի գնումները և թող այդպես բան վերամբարձ չհնչի, այլևս ակցիոն խանութ չեմ մտնի, որովհետև եթե մի բանը պիտի առնես ու որակ չունենա, էլ չասեմ, որ ես վերցրել էի, ուղղակի մոռացել էի ցույց տալ, հեռախոսները դնում ենք, այդ երեք ոտքով այդպես հարմարանքները, որ դնում նկարում ենք, դեռ չդրած երրորդ ոտքը թուլացած, կոտրված, մի խոսքով անորակ ապրանքներ են, ինձ հանդիպածները ամեն դեպքում, չգիտեմ, ես այլևս այդտեղ չեմ գնա, ինչպես իմ մաման էր միշտ ասում, թանգից էժանը չկա, վերջ, այս թեման փակեցինք սիրելիներս, այսօրվա գործերից առաջինը ուզում եմ սկսել, չգիտեմ ինչ եմ անելու էլ, տեսեք հել եմ, մոտիկի ձեզ ցույց տամ։ Տեսակ, հասկացակ ինչ է, ուրեմն սիրելիները սա կրակայրիշների կոլեկցիա է, մի տեսակ ափսոսս եկել է, որ թափեմ,
չգիտեմ էլ ինչ անել, թե պահեմ այդ բրադերին, բան անեմ, այստեղ նույնիսկ ժամացույց էլ կա, երկար տարիների է, սա մի տարվա բան չի, այսպես կոլեկցիա է հավաքել Կարենը, էլ տեսեք այս շունիկին, այսպիսի կրակայրի չէ, այսպես ցույց տամ, հա, սիրուն բաներ կան, հա, այս էլ այս բզեզն է, հլը տեսեք, այկ, սա էլ այսպիսի կրակայրի չէ, այսպես, մոլորակի նման, այս գորտիկն է, սա էլ սիրուն, ջրահարս է, ինչ է սպասում է, որ այստեղից խպում ես, վարվում է, ահա, սա էլ էլի դելֆինից էր, ստեղ ինչ կա տարօրինակ, որ ձեզ ցույց տամ, սա մեքենայի նման է, մոտոցիկլ է, հեռախոս է, ձուկիկ է, հարդերով սա ինչ է, չգիտեմ սա ինչ է, հա, ոնց որ, ես այլ ես տեղից է վարում, գունդ է և պատկեր է, լի չգիտեմ, ես տեղ նոր բան, նայեք, վավ, ուշ սարսապում եմ սրանից, անունը չտամ, եսպես մոտիկի ձերևի ավելի հարմար է, ահա, տարբեր թրչումների, ես տեղ ինչ է, հա, այս էլ ձիուկ է, այս մասում է դրված լինում, տեսել էիք նմազաժի գացել, դամաշնիքներին էլ նայիք, այսպես, հոպլա, սիրուն բաներ կան, ասեք, որ սիրուն բաներ կան, այս էլ այսպես թեինիքն է, սրանք սովորականի նման են, իհարկելի ձիուկ է, սա այստեղ ինչ-որ, ահա, սրանիս ձայն է կա, սա ինչ է, սա էլ է նմանատիպ կարտեր են, որպես կարտի տուպ է, այս է գնացք է, նայեք, ահա, այս էլ է սպիսին է, կնոջ մարմնով, ահա, հոպ, ոնց է պատում, էլի ձայն է գալիս, մի խոսքով սիր է լիներ, տեսնեմ էլ ինչ հետաքրքիր բան կա, ահա, սա էլ է կողմնացույցի, սա շատ սիուն է, կտոր է սա, այս մի քիչ սովորական է, մի միջալուց ես մետաղիները եսպես ծանրոտել են լավ, այս է սիգարետի նման է, հետաքրքիր է, ես ոչ շատ էրը չեմ տեսե, այս էլ նորից գորտիկ է, կարտերով, սա ինչ է, հա, այդ տիպի, ես ձիուկ է, ձիուկ, սա էլ ոնց որ գրիչ է, ինչ է, շորշ, հա, էլ է, որ չապակարկին էլ ներ, այս էլ էր հետաքրքիր, ժամացույցի նման, սա էլ չի բուխի նման է, տոքրքիր ես որ տեղից եք կտում, հա, ես է, այս լավն էր, նման ատիպ ծույց տվեցի, տեղ ես դելֆիններն են, հեռախոսը, սա ինչ այսով սիրուն է, այս էլ ես կարքի, այս էլ ես կարքի, լամպի նման, հագին էլ, սա էլ բաննա, չապակարքին է, այս ձև, այս որ բաներով ձգվում է, ստեղ հեռանում է չապը,
Naec, ce gîdem? Ies vor gîdem vor să înce? Ce gîdem? Canai gîten, te ce gîten? Aha, special varume. Îmi adresez mecanicul pe zrucem. Este după arten datar căm tapem mara garac. Ansnem arten aist după ridă savormane. Helate se kincerem noriț anelu. Բաղնիկում դրված տուփը ստեղը տեղին կմաքրեմ, այստեղ մի քիչ գործը ջանջալ է, մարագրքիտ աշխատանք է ուզում, բայց էլի պրոբլեմ չկա, արագարակ կմաքրեմ, ինչը որ պետք չէ, ավելորդ թե կնայեմ նորից գարանտիա է անցած, թե ինչ է, ինչ որ խնդիրներ կան, դրանք բոլորը նետելու եմ, որը պիտանի է կպահեմ, իսկ այս պահարանս պետք է լավ տեղը տեղին մաքրեմ, քանի որ այստեղի ջուրը կոշտ է, ջրից ցալկուններ են լինում հիմնականում, տեսեք, պետք է լավ մաքրվի։ Որից հետո որոշել եմ, որ այսօր արդեն ձևավորեմ, մի քիչ տոնական դարձնեմ սենյակը, այս հյուրասենյակը։ Մի խոսքով այսքանը պտյանեմ չհաշված, որ ակնոցներս արդեն պատրաստ է, ստացել եմ SMS ու պետք է գնամ, տեսնեմ ինչ վիճակ է, հարմար է, թե հարմար չէ։ Մի խոսքով հլը տանից էլ դուրս եմ գալու, հետ չասեմ, որ տունն էլ արագարակ պիտի մաքրեմ, կարգի բերեմ, իսի գործեր։ Բայց ուզում եմ անդրադառնալ իմ հետևորդներից մեկին, Էմային, որը շատ գեղեցիկ մեկնաբանություններ գրել, որ նայում եմ ձեր բլոգները, մոտիվացվում եմ, շրջում եմ, նայում եմ մեր աթարի վառարանին, մոտիվացիա սկորչում է։ Սիրելի Էմա, ես չգիտեմ մոտիկի, չեմ ճանաչում ձեզ, բայց ես ընդհանուր իմ կարծիքը ընդհանրապես կասեմ։ Ու ամեն մարդու ճակատագիր իր ճակատագիրն է։ Ես այդպես եմ հասկանում, 50-50 մարդը ինքը պետք է ձգտի, աշխատի, իր նպատակները դնի, կառուցի, այսպես ասած, շատ բանանի իր նպատակին հասնելու համար։ Ես հիմա չգիտեմ Էմայի նպատակները ո՞րն են, Էմա ինչ ձգտումներ է ունեցել, բնականաբար ինչպես հասկանում եմ, նա ապրում է գյուղում, եթե աթարի վառարան է վարում։ Ես հոգեբանության կուրսեր եմ ավարտել, եւ առաջին անգամ այնտեղ ասում էին, որ եթե դու դրել ես նպատակ, եթե դու ուզում ես ինչ-որ փոփոխություն, ապա պետք է անպայման մտածես դրանց մասին ու գրի առնես, քո երազանքը գրում ես, ինչ ես երազում, եթե դու չես ուզում աթարի վառարան, եթե դու ուզում ես մի ուրիշ ձևի կյանք, ապա դու պիտի ձգտես դրան, դու ինքդ պիտի այնպես անես, որ փոխես քո միջավայրը։ Դա շատ դժվար բան է, բայց եթե մարդը ձգտում է, պետք է հասնի իր ուզածին։ Բնավորության տեսակներ կան, որ ոչինչ չեն անում, նայում են, այն մյուսին նախանձելով, վայ, հլբալը նրա բախտին, վայ, բանանաս են, չէ, ժողով ջան, ամեն մարդ ձգտում է եւ հասնում է, ոչ ոքին հենց հենց բան չի տրվում, հենց այնպես բան չի տրվում, այսպես ասեմ։ Պետք է չարճարվեք, համենայնդեպս իմ տեսակի մարդիկ միշտ աշխատող են, ձգտող են, նպատակ դնող են։ Ու այդպես, եթե գալիս է մի պա, որ հոգնել ես ամեն ինչից, իրոք շրջապատից, միջավայրից եւ ընդհանրապես քո պրոբլեմներից, կարող ես փոխել միջավայրդ, որը իրոք նպաստում է։ Չգիտեմ, նորից եմ կրկնում, նպատակներ են մարդիկ գրում, հոգեբանության մեջ այդպես են թվում, եւ անընդհատ նպատակ ես գրում, ինչքան որ կարող ես, ամեն օր ավելացնել նպատակներդ, նույնիսկ չկարդալով, թե անցած օրը դու ինչ ես երազել, ինչ ես որոշել, ու արդեն տքնաջան դու կպնում ես այդ գործին, ամեն ինչ անում ես, որպեսզի հասնես դրան։ Հենց այնպես ոչ ոքի ոչինչ չի տրվում, հենց այնպես երկնքից մանանաներ չեն թափվում, սուտ է, միգուցե դուք հիմա էկրանից այն կողմ նայում եք, տեսնում եք այստեղ ամեն ինչ, ես գնում եմ, գալիս եմ, ցուցադրում եմ, բայց դա, ինչպես ասում են, կյանքի մի կողմն է, ես ձեզ չեմ պատմում դժվարությունները, ես ձեզ չեմ ասում այն ամեն ինչի միջով եմ ես անցել ու հասել այստեղ, դա արդեն իմ բնավորության տեսակն է, պարզապես ես ձեզ ասում եմ, պետք է աշխատել եւ ձգտել, չեն կճվել, չհուսահատվել, ես շատ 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 երևի թե իմ կյանքում ավելի շատ
վատ օրեր եմ ունեցել, քան լավ, բայց ամեն հուսահատվելու պահից սկսած, այն որ ասում է փյունիկի նման նորից վեր էի հառնում մոխիրներից, տարապում, տանջվում ինքնամփոփ ձևով, ես ձեզ ասել եմ, որ լավ փրկում է բանաստեղծություններ կարդալը, միշտ ասել եմ, դա լավ մոտիվացիա է, տխուր ես, տանջված ես, ինչ վիճակ է, 20 րոպե բարձրաձայն ընթերցեք բանաստեղծություններ, կփոխի ձեր տրամադրությունը։ Դե հիմա մարդու բնավորության տեսական, մեկը իմ տիպի է, մեկը մեկ ուրիշ տիպի է, մեկը ոգևորվում է իմ խոսքից, դրա համար սիրելիներես ես ձեզ համար բավականին լավ մոտիվացիա եմ ասում, ձգտեք, միք տխրի, վատ մտքերը վատ բաներ են բերում, գտեք ամեն ինչի մեջ դրականը, միշտ մի կասի, որ բաժակը կիսով չափ դատարկ է, այլ ասեք, որ բաժակը կիսով չափ լիքն է, չգիտեմ, կյանքը սիրեք, երբ որ դուք կյանքը սիրում եք, արդեն ամեն ինչ հաճելի է լինում, դե հիմա դժվարություններն էլ են մարդու համար, հաջողություններն էլ են մարդու համար, երբ որ դու քեզ տրամադրում ես, որ տես վատ է, անընդհատ ինձ հետ է կատարվում, բնականաբար քեզ հետ էլ սկսում է կատարվել, պետք չէ նման բան մտածել, պետք է միշտ նայել առաջ, պետք է միշտ ասել ինձ հետ անպայման լավ բաներ պիտի կատարվեն, մի բան էլ ասեմ ու ավարտում եմ խոսքս, մի հատ մի կում ջուր խմեմ, ես որ սկսեմ խոսել, ավարտ չի ունենա, հիմա նաև շտապում եմ, դրա համար ուզում եմ այսօր այսպես ավարտել սիրելիներս, ես նաև, որ կյանքը մարդուն մեկ անգամ է տրվում, եւ դա դու գիտակցում ես ավելի ուշ, կամ կարչում ես սովորություններից, կարչում ես շատ բաներից, սեփականատիրոշ նման ես սկսում մտածել, ու դա քո կյանքը բարդացնում է, կամաց պետք է ազատվել ամեն ինչից, հիմա իրոք առիթ հանդիսացավ այսօր, այս մանր մունր բաները, սա իրոք կարչել է նշանակում, պետք է ազատվել, երևի թե ամենավերջում երկու կամ երեք բան կթողնեմ, կարող է դա չթողնեմ, մի խոսքով պետք է ազատվել ամեն ինչից, ինչը որ մարդուն անհանգստացնում է, ինչը քեզ համար տխուր է, ինչը քեզ համար վատ հիշողություն է, պետք է ազատվել դրանից, ոչ թե ասել չեմ կարող, ինձ համար դժվար է, ոչ, նման բան չկա, պարզապես պետք է նայել դեպի առաջ, պարզապես պետք է մտածել, որ այս կյանքում որքան հնարավոր է, քո հնարավորությունները ինչպես որ թույլ են տալիս, պետք է այդ չափով վայելել, դե հիմա մեկի համար եսելի եմ ասել, մեկի համար իր տունը, տանանքյունը, իր երեխաներն են եւ վերջ, մեկի համար գրքերն են, մեկի համար թանգարաններ գնալը, մեկի համար ճամփորդելը, նայես թե ովի երազանքներ ունի, ում մտահորիզոնը ինչքան է լայն, կախված դրանից դուք արեք այն ամենը, ինչը ձեզ համար գոհացուցիչ է, ինչը ձեզ բավականություն կպատճառի, այնպես որ միանշանակ մտածել նույն կերպ բոլորի համար, դա էլ ճիշտ չէ, ամեն մարդ ինքը յուրովի է, ինքը անհատականություն է, ինքը ունի իր բնավորության գծերը, որը նման չէ մյուսին, դրա համար էլ ամեն մեկը այս կյանքում ստանում է այն, ինչը իրեն հատուկ է, ինչին ինքը ձգտում է, չգիտեմ, ես այդպես եմ միշտ մտածում, ես մտածում եմ այնպես, որ կանայք պետք է ձգտեն, հասնեն ավելիին, ես համաձայն չեմ, որ կանայք նստած սպասում են, որ իրենց համար պետք է անեն տղամարդիկ, միշտ եմ ասել, նորից ասում եմ, տարին էլ ամփոփում եմ այդ գաղափարով, արեք, արարեք, աշխատեք, նոր լեզուներ սովորեք, միշտ գրքեր կարդացեք, որը կփոխի ձեր տրամադրությունը, ձեր տխուր պահերը, իհարկե տխրություն բոլորի մոտ է լինում, ես էլ եմ տխրում, որ շնում, շատ բաներից եմ տխրում, բայց նորից փոխվում եմ, ելքեր եմ փնտրում, ես ինքս իմ վրա շատ եմ աշխատել ու աշխատում եմ, ես պարապ չեմ նստում սիրելիներս, այնպես որ կյանքը մեկն է ու պետք է փորձենք այս կյանքից ստանալ գոնե մինիմում այն հնարավորությունները, որ թույլ կտան մեր հնարավորությունները, նաև երբեք ուշ չէ նորը սկսելու համար, եղեք առողջ, եղեք լավ, Աննա ջան,
Ce-s uzum Atari Vararan, փոխիր Atari Vararan-ը բաքսիով, դրա համար ուրեմն քայլեր կան, մտահղացումներ եմ տալիս, փորձիր, ճանապարհներ, ելքեր կան, միշտ ինչպես ասում են, Աստված, երբ որ մեկ դուռը փակում է, բացվում է պատուհանը, կամ մյուս դուռն է բացում, այնպես որ միշտ ելք կա, պարզապես պետք է աշխատել և ցանկանալ անցնել այդ դժվարին ճանապարհով, որպեսզի վերջը լուսավոր լինի։ Հենց այնպես ոչ ոքի ոչինչ չի տրվում։ Դե ինչ ասեմ սիրելիներս, ես արագ անցնեմ իմ գործերին, ձեզ հետ բավականին զրուցեցի, հասցնեմ այս ամենը արագ ավարտել, այսպես ձևավորել, կարծում եմ վաղը, երբ որ մենք զրուցենք, արդեն ցույց կտամ իմ զարդարած սենյակը։ Առայժմ սիրելիներս, ինչ որ բան էլ որ մոռացա, գրեք, հիշեցրեք, հարցրեք, կպատասխանեմ հաջորդ վլոգում։ Այսօրվա համար էլ այսքանը, այս փոշոտ տուփերով, այս խառնաշփոթ իրավիճակով հրաժեշտ եմ տալիս ձեզ, մինչ նոր հանդիպում, չտխրեք, ամեն ինչ լավ է լինելու, միշտ հիշեք, կյանքը մեկն է, մենք այլևս աշխարհ չենք գալու, վայելեք հենց հիմա այս պահին, առայժմ, գրկում եմ բոլորիդ պաչիկներ, լավ մնացեք։ Իսկ վերջում ավելացնեմ, որ այս 4-ն էի պահել, բայց վերջի պահին որոշեցի, որ բոլորը դենեմ նետում։ Չգիտեմ, այդպես որոշեցի, պետք չէ, ազատվում եմ բոլոր հին իրերից, պահում եմ միայն այս փոքրիկ լամպը, առայժմ պահում եմ, հետո միգուցե դա էլ նետեմ, սա էլ այդ կուտակված աղբն է, կտանեմ աղբարկը, դե լավ մնացեք սիրելին։